Հարգելի գործընկերներ, հարցապնդման մի քանի կարևոր հարցերի կցանկանամ անդրադառնալ, որոնցից առաջինը հետևյալ հարցն է. Որքանով է ամրապնդվել կրթություն, գիտություն, աշխատաշուկա կապը։ Սրան որպեսի պատասխան նշվել է, որ STEM առարկաների ներդրում և ռոբոտաշինական խմբակների ապահովում ու զարգացման ծրագիր է իրականացվում, բնականաբար նկատի ունենալով արմատ լաբորատորիաները, որովհետև ամբողջ գրածը, թե որտեղ ունենք, քանի լաբորատորիա ունենք, ինչքան գումար է ծախսել, վերաբերվում է հենց արմատ լաբորատորիաներին։ Բայց արի ուտես, որ արմատ լաբորատորիաների մասին գրված է, որ 20 թվականին նախատեսվում է հիմնել ինժեներական լաբորատորիաներ, բայց կարծես թե գործնականում կասեցվել է այդ լաբորատորիաների հետագա ներդնումը դպրոցներում։ Հայտնվեց պարոն նախարարի կողմից, որ պիտի մրցույթ իրականացվի, որ այդպես էլ չիրականացավ, և այս պահին հայտնի չէ, թե ինչպես է դա իրականանալու հետագայում։ Կրթության գերազանցության ազգային ծրագրի շրջանակներում մշակված Արարատյան բակալավրատի կրթական ծրագրի և այդ հիմնադրամի հայտնի դեպքերը գիտենք։ 2 տարի է պարոն Հարությունյանը արշավ է սկսել սույն հիմնադրամի և կրթական ծրագրի դեմ, բայց այդպես էլ ոչ մեզ ուղված պատասխանում, ոչ հրապարակային ոչինչ չի ներկայացվել, թե ինչու մեր խնդիրը այդտեղ։ Մենք գիտենք, պետության կողմից մոտ 5 միլիոն դոլար, մասնավորների կողմից 35 միլիոն դոլար ներդրում է կատարվել այդտեղ, և 16 թվականի կառավարության որոշմամբ պիտի սկսվեր այդ ծրագիրը, Արարատյան բակալավրիատը ներդրվեր մարզերի հանրակրթական ծրագրերում։ Հասկանալի է, որ նախկինները չեն արել։ Հիմա, պարոն Հարությունյան, կամ բացատրեք, ինչու՞ է ամեն ինչի խնդիրը, ինչպես են փողերը վատնվել, միգուցե նպատակային չեն ծախսվել, կամ ընդունեք, որ ծրագիրը լավն է, ու եկեք իրականացնենք, որովհետև հերթական ծրագիրն է, որը կասեցրել եք առանց որևէ բացատրության։ Բարձրագույն կրթության ոլորտում արդիականացման վերաբերյալ հարցին ի պատասխան ժամանակս ներում է բառացի մեջ բերեմ։ Կրթական ծրագրերի արդիականացումը շարունակական գործընթաց է։ Բարձրագույն ուսումնական հաստատություններ ուսումնասիրելով աշխատաշուկայի պահանջները և գործատուների կարիքներն ու ակնկալիքները իրականացնում են մասնագիտությունների ուսումնական պլանների և առարկայական ծրագրերի վերանայում, նպատակ ունենալով ուսանողների մոտ ձևավորել իրենց մասնագիտություններով կիրառման կարողություններ։ Երկար նախադասություն ոչ մի բանի մասին։ Կստեղծվեն խումբեր, կանեն, ինչ-որ բան ենք անում, ինչ-որ բան ենք անում, և ոչ մի խոսք արդյունքների մասին։ Ոչ մի կոնկրետ քայլ, ինչ է արվել, որպեսզի այդքան խոստացված արդիականացման որևէ ծրագիր իրականացվի։ Պարոն Հարությունյան, այն օրվանից, ինչ դուք նշանակվեցիք ԿԳՄՍ նախարար, դուք պայքար եք մղում նախկինում եղած համակարգերի դեմ ու քանդում եք դրանք։ Իհարկե, շատ էին խնդիրները, շատ էին արմատական խնդիրները, որոնց դեմ պետք էր պայքարել, որոնք պետք էր քանդել, բայց դուք Թացը չորին խառնել եք և փորձում եք քանդել գրեթե ամեն ինչ։ Ուտեղը չեք առաջարկում ոչ մի բան ստեղծելու, ոչ մի ոլորտում, կրթություն, մշակույթ, սպորտ, առավել ևս։ Եվ այսօր երևի ձեր տված հարցազրույցից պարզ է դառնում, որ մենք վերադառնում ենք հին ու բարի ավանդույթներին, բարինչակերտավոր բնականաբար, և դուք նշեցիք, որ հեղափոխության առաջնորդ լինելն է այն պատճառը, որով դուք նախարար եք, ցավով պետք է արձանագրենք, որ վերադառնում ենք հին ժամանակներին, երբ ասվում էր ցախավել լինի, մերը լինի, և այդ մոտեցումն ու սկզբունքն էր, որ հիմք դրեց բոլոր արատավոր երևույթներին, որոնք հետագայում Հայաստանի Հանրապետությունում ունենք։ Շնորհակալ եմ, հուսով եմ ձեր հրաժարականով թույլ կտաք, որպեսզի Հայաստանում կրթությունը, գիտությունը, մշակույթը և սպորտը զարգանա։